Թեկին Զորաբյան, առաջին օրից կանգնած եք շարժմանակունքներում, ակնկալիքը ո՞րն է այս շարժումից։ Գիտեք, ես կարծում եմ, սա ճակնկալիքների շարժում է, ճակնկալիքների սրբազան պայքար է, ինչպես շատ ֆանտաստիկ ձևակերպեց Բագրատ Սրբազանը։ Մենք բոլորս պիտի այստեղ լինենք որպես հայ, ով ուզում է, որ Հայաստանը մնա հային։ Ժամը 1-ին ես գնալու եմ Ավանի դատարան։ Դուք պատկերացնում եք, ինչքան պիտի վրեժ խնդիր լինի մարդը, որ ընդամենը մեկ շաբաթ խափանման միջոցը փոխելուց հետո նորից կալանքի սանկցիա տա Նարեկ Սամսոնյանին եւ Վազգեն Սաղաթելյանին։ Հասկանում եք, ինչ է անում այս մարդը։ Ալիևը Իրանը նվաստացնում, տեսել եք, չէ, այդ ադրբեջանական բոլոր, ուրեմն լրատվամիջոցներում օրական երկնվող երգերը Նոլդու Փաշինյան, Ալիևը, տեսանք մենք, դա ամոթն էր, հասկանում եք, Նյու Յորքի Դաունսքվերի ամենակենտրոնական տեղում մեծ բիլբորդի վրա ադրբեջաներենով, թուրքերենով շնորհավորում են Նիկոլ Փաշինյանի ծնունդը։ Էրդողանը հայտարարում է, Տավուշի գյուղերից հետո հաջորդը Միջանց Քնեսյունիքի, Ալիևը հայտարարում է, մեր մի խնդրանքով, պատկերացնում եք, մեր մի խնդրանքով Նիկոլը վերադարձրեց, իսկ իրականում նվիրեց Տավուշի 4 գյուղերը, հերթում է Ալիևին եմ ցիտում, Վարդենիսի 10 գյուղերը, հետո Տիգրանաշենը եւ մնացյալ բնակավայրերը։ Այսինքն, այս շարժումը շարժում է այս աղետը, այս արհավիրքը կասեցնելու համար։ Այստեղ իշխանության կռիվ չկա, որովհետեւ մահապարտ պիտի լինի, կամիկաձե պիտի լինի այն մարդը, որ գա այստեղ եւ իշխանության կռիվ տա, որովհետեւ Նիկոլից հետո պոստ Նիկոլյան ժամանակաշրջանի կառավարությունը դա լինելու է մահապարտների կամիկաձե ձեների կառավարություն։ Հասկանում եք, չկա պետական համակարգ, իրականում չկա, ինչ անում այսօր աթորին նստած մարդը, Սրբազանը հեգնում է իրան, ինքը ապացուցելու համար, որ ինքը հեծանիվ քշող տղա է, պատկերացնում եք, նայում ես մեղքդ գալիս է, բա քրեական գործ էի հարուցել այդ բենզին, ասելով 2 տարի ձեր էլեկտորատի ականջներից հնարավոր բոլոր տեղական արտադրության մակարոնները կախեցիք, բա Սերժ Սարգսյանի գործով արդարացման վճիռ կայացվեց։ Հասկանում եք, դուք ձեր բոլոր գործերն են այդպես, մի տարի է, մի 10 օրից լրանում է 1 տարին, որ Արմեն Աշոտյանը կալանքի տակ է, ինչի համար է կալանքի տակ, որտեղ Նիկոլ Փաշինյանը չի սիրում ինտելեկտուալներ, Նիկոլ Փաշինյանը սիրում է այն Գյումրիում 3-1-ը կար, տեսակ, չէ, փայլակը, ասենք էս է, լսում ես, ասում ես, սա ինչ է, լավ, սա հայ է, սա մարդ է, սա ինչ-որ մուտանտ է, հասկանում ես, բա իրա հույսը այդ մուտանտներն են, եւ դրա համար սիրելի, եւ հիմա ուզում եմ նաեւ, գիտեք, օգտվելով առիթից, միգուցե մի քիչ կոռեկտ չհնչի կոչս, բայց դիմում եմ այն տարբեր մեր գործընկերներին, ովքեր բավարարվում են պանելային քննարկումներ կազմակերպելով, Facebook-ում ստատուսներ գրելով, մեզ խորհուրդներ տալով, թե ինչպես փրկել հայրենիքը, բա ինչի ձեզ չենք տեսնում կռիվ տալուց, ինչի ձեզ չենք տեսնում փողոց փակելուց, թե դուք էլիտար փորձագետներ եք, էլիտար գործիչներ եք, դուք դի Facebook-ում գրեք պունկտ A, անել սա, պունկտ B, կամ մի պունկտ, լինել այստեղ ամեն օր, ամեն ժամ շարժման կողքին, եւ ուզում եմ դիմել իմ, ես հիմա չեմ էլ ուզում ձեզ ընկեր ասել, հա, ամոթ էր, խայտարակություն էր ԱԳՆ-ի դիմաց, ԱԳՆ-ը փոխնախարար, Պարույր Հովանիսյանի, ես հո գիտեմ քո իրական վերաբերմունքը Նիկոլ Փաշինյանի հանդեպ, կներեք ձևակերպման համար, թե ոնց էիր ղժում Նիկոլի վրա, որպես ասենք նաև Ստրասբուրգում մեր ներկայացուցիչ Արմեն Պապիկյան, քո պրիկոլները Նիկոլի վրա, դա կարելի է, չգիտեմ, վիտամինի շեդևրներ համարել, բալավ այդ, որ ձեր ձևակերպում եք տվել, որ մենք պրոֆեսիոնալ ենք, մենք համակարգին եք ծառայում, բա միա ձեզ հարց չեք տվել,
դուք այդ որ համակարգին եք ծառայում, այն համակարգին, որի օրակարգը թուրք-ադրբեջանական օրակարգն է, Պարույր Հովանիսյան, Արմեն Պապիկյան, այդ ինչի ձեր գործընկերները, Ավետ Ադոնցը, Մելքյան Վահագը, Ապիտոնյանը, հենց նույն Արան Այվազյան, իրանք չծառայեցին մի համակարգի, որի օրակարգում թուրք-ադրբեջանական ծրագիրն է, դուք, ես սպասում էի Պարույր, որ քեզ համարել եմ իմ ընկեր, երբ որ սրբազան երթը եկավ ԱԳՆ, դու առաջինը պիտի լինես, որ պիտի դուրս գայիր, դիմումդ գրեիր եւ դուրս գայիր։ Դուք հասկանում եք, չէ՞, այդ ձեր արդարացումները, մենք պրոֆեսիոնալ ենք եւ վաղը կարող է Ալիևը, ինչպես ինքն է ասում, ես Երևանել եմ գալու, Երևանում տոնելու եմ Բաքվի 140-ամյակը, ձեզ որպես պրոֆեսիոնալներ, քեզ, մյուսներին, հանձնարարեն Ալիևի ելույթի տեքստը գրել Բաքվի թատրոնի 140-ամյակի արդիվ։ Ոստի կոչս էլի այդ կոմպի դիմաց նստած այդ փորձագետներին, որ անընդհատ խորհուրդ եք տալիս ոնց փրկել հայրենիքը, մերեն հայրենակիցներին, որինց գրում ասում են մի հատ արմատուրան վեկալ սրա գլուխը ջարդի, դու տղամարդ աղջիկ ես, մի հատ ձողը վեկալ, չգիտեմ, անվադողերը ծակետ, լուրջ եք ասում, նախ սա անվադող ծակելու եւ հաշվեհարդարի շարժում չի, բայց այդքան տղամարդ եք, եկեք կանգնեք այս շարժման կողքը, շարժում, որտեղ չի պիտի լինի սադրանքներ, եւ նաեւ քանի որ խոսեցինք սադրանք անկից, սիրելի գործընկերներ, ուզում եմ դիմել շարժման բոլոր մասնակիցներին, ակտիվիստներին։ Մեր ունեցած տեղեկությամբ գործի են դրվել սադրիչ ծոցաների, սադրիչ պարավների, սադրիչ բիձաների, պապիկների գվարդիաներ, ովքեր մոտենում են զինված նաև տարբեր այդ գործելու շուղերով, բզերով, որոնք փորձում են սադրանք հրահրել, մեկին վնասել։ Իմացեք, այստեղ հավաքված մարդկանց մեջ պրովոկատորներ, սադրիչներ չկան։ Սիրելի հայրենակիցներ, շարժման, զգուշ եղեք, մի տրվեք դրան սադրանքներին, ավելին, սադրիչին գրկեք, մի հատ էլ վրան ղժացեք, հումոր արեք եւ սադրիչին սիրուն ճանապարեք, ավելին, դիմում եմ հանրային դեմքերին, քանի որ այս ընթացքում տեսնում եմ նաեւ սոցիալական ցանցերում ին վրա գրողը, վստահեմ, որ նաեւ ձեր վրա կա, տարբեր անլվա կանանց վճարում են, որոնք սադրեն, մտնեն, ասենք օրինակ մեսենջերով ինձ, իմ երեխային, ամենասեռապաթոլոգիկ հայհոյանքները գրեն, այն հաշվարկով, որ ափերից դուրս գաս, ինչ որ բան ուղարկես ձայնային կամ ինչ որ տեքստ գրես, իրանք դատան իրանց պոհակին, ասեն հլը մի հատ նայի տես, է Նայրա Զոհրաբյանը տատիկին ինչ ասեց, այդ բոլոր տատիկներին ես ուղարկում եմ Բիթլզի երկերից որևէ մեկը, բոլորին ուղարկում եմ սիրուն երաժշտություն, այդ անիծող հայհոյող գրող, այնպես որ պոակ չանցավ, Նիկոլի օլիգարխներ, ձեր բոլոր այդ որ ասումա սատանի մայլում քանդրբազ եք խաղում, այդ ամեն ինչը չի աշխատում այլևս, այդ Նիկոլը որ երեք հեծանի վեր քշում, որտեվ այսօր օրակարգ թելադրում է, այո, այս շարժումը, որ ապացուցի, որ իրա հեծոն եւ ինքը որպես ինչ էր ասում բիո, չգիտեմ ինչ եմ, հա, էկոտուրիզմ, էկո ինչ որ, չգիտեմ ինչով եմ զբաղվում, սա էս է իրականությունը, օրակարգը ձևավորվում է այստեղ փողոցում, սրբազան շարժումն է ձևավորում օրակարգը եւ հոգնել չկա։ Գիտեք, մարդիկ կան, չի ասում են, դե եկանք հրապարակ 50,000 հավաքվածեր, 100,000 հավաքվածեր, բան չարեցիք, այդ ինչ էիք ուզում անեիք, հա, չի լինելու բռնություն, չի լինելու բռնություն, այստեղ հոգնել չկա, որովհետեւ մենք մի Նիկոլի դեմ չենք պայքարում, Նիկոլը ընդամենը այդ խամաճիկավարների խաղալիքն է, այստեղ մենք պայքարում ենք նրա թիկունքում կանգնած այնպիսի ուժերի դեմ, ինչպիսին Թուրքիան է, Ադրբեջանն է, Արևմուտքն է, ինչու՞ չէ նաև Ռուսաստան, այդ ձեր կապիկությունները կթարգեք, հերիք եղավ, իբր փորձագիտական մակարդակով քննադատեք այս իշխանությանը, իսկ իրականում ամեն ինչ անեք, որ Թուրքիայի եւ Ադրբեջանի իշխանությունը Հայաստանում երկար մնա, չի կարելի, դրա համար էլ այսօր այդ օրի եք, եղավ։ Տիկին Զորաբյան, քննչական կոմիտեի ղեկավարի պահանջում եք դուք այս
այսօր եթե միացել եք շարժմանը, դուք ինչ պահանջով եք միացել։ Ես իմ պահանջը, որ նախ իմ պահանջը մեկն է, քնչական կոմիտեի ղեկավար կլնի, արտաքին գործերի նախարար կլնի, իրանք բոլորը այս մետաստազի տարբեր գլուխներն են, այս հրեշի տարբեր գլուխներն են։ Պիտի դադարեցվեն այս քաղաքական հետապնդումները։ Այդ Նիկոլ, ես այսօրի մեջում դնելու եմ մի հատ վիդեո, որտեղ դու նստած ավտոբուսի դիմաց փակում ես, եւ երբ որ ավտոբուսի վարորդը եկավ, ասեց, խանգարում եք, ասեցիր, սա քաղաքական ակցիա է։ Այդ քեզ ով է ասել, որ դու 18 թվականին դագաղներով, սև լենտերով, պսակներով իրավունք ունեիր քաղաքական ակցիա անելու, իսկ այս մարդիկ առանց դագաղների, համերաշխությամբ, հանդուրժողականությամբ իրավունք չունեն ասելու, որ հայրենիք չես հանձնելու Թուրքին, որ քեզ այդ որևէ մեկը այդ լիազորությունը չի տվել, այդ մանդատը չի տվել, այդ քո բանցիկի վրա չի կապել, մուրճի վրա չի կապել այն բանցիկը, որ դու հերթով, սողացող կերպով գյուղ առ գյուղ, համայնք առ համայնք հանձնես Թուրքին։ Ակնկալիքս մեկն է, որ նաև այն տղաները ինչ են ուզում անել, հա, տանելով իբր զանգվածային անկարգության, ուրեմն անվան տակ փորձելով քրեական գործեր հարուցել, որ հետո էլ զանգվածային անկարգության կազմակերպիչներին հասնեն, մարդկանց վրա բռնություն գործադրելով կեղծ ցուցմունքներ կորզեն, չի աշխատելու էլի այդ ձեր քնչական կոմիտեներով, որտեղ ըստ օգտագործեմ Նիկոլի տերմինը, օդում կախված լուրեր Վիշինսկու սադիստական մեթոդներն են գործում, չի լինելու, չի աշխատելու, ուղղակի օրեն չի աշխատելու, որովհետև ռեժիմը իրականում այլևս գոյություն չունի։ Նիկոլ Փաշինյանի ռեժիմը մնացել է կարմիր և սև բերետավորների փխրուն ոտքերի վրա։ Շնորհակալություն։